համար նախատեսված մեքենասարքավորումներ ձեռբերվել միավորված 18 համայնքների համար 94 միավոր տեխնիկա շուրջ 3.7 միլիոն դոլար ապահովություն։ Փաստ համար 61 հիմնվել են 17 նախապրտանա Երևանում և մարզերում շուրջ 425 երեխայի ընդգրկում։ Փաստ համար 62 փոխակցվել ապրիլյան պատերազմի օրերի մարտական հերթապահություն կատարած ուսանողների բարձրավճարը 50%-ով նախկին 30%-ի փոխարեն, իսկ 2 և ավելի երեխա ունեցող ուսանողների բարձրավճարը փոխակցվել է 100%-ով պետական բյուջեի միջոցով։ Այս ծրագիրը նախկինում է նաև, բայց ձեռնել ֆինանսավորումը հիմնադրամների մասնավորապես օրինակ երիտասարդական հիմնադրամի միջոցով, որ բուհերը փոխանցել են երիտասարդական հիմնադրամի ներդրումից ֆինանսավորումը։ Կարևոր է մեխանիզմը կտրվել, այդ մեխանիզմի արդյունքում նաև որ որոշ բուհերում աշխատավարձերի բարձրացումը կտրվի։ Կառավարությունը հայ բարեգործական ընդհանուր միության Գալուստ Գյուլբերգյան հիմնադրամների համաֆինանսավորման փոխատուցել է 2018-19 թվականի ուստարվա սիրահար ուսանողների ուսման բարձրավճարները 50%-ի չափով, որի վերաբերյալ ընդունվել է կառավարության համապատասխան որոշումը։ Հայտարարվել է 294 ուսանող, որից 48-ի բարձրավճարների 50%-ը մոտ 13 միլիոն 700 հազար դրամի չափով փոխատուցվել է կառավարության կողմից։ Փաստ համար 63 շուրջ 1 միլիարդ դրամով ավելացել ավագ դպրոցների ֆինանսավորումը, ինչի արդյունքում վերացվել է դպրոցի ուսուցիչների աշխատավարձերի նվազման ընդհանուր, որն առաջացել է նախորդ կառավարության կողմից ֆինանսավորման բանաձևը փոխելու հետևանքով։ արդյունքում դպրոցները ստիպված չեն եղել կրճատել աշխատավարձերը, որոշ տեղերում են վերականգնվել նախորդ տարվա սկզբին կրճատված բարձրացումը։ Փաստ համար 64 աշխատանք է կարևոր դպրոցներն ուսումնական այլ հաստատություններն ապակահատականացնելու ուղղությամբ, ինչի արդյունքում 1 համապետական ընտրության և թիմ ընտրությունների ժամանակ ուսումնական հաստատությունները չեն ներգրավել ընտրական գործընթացներում, չեն նկատվել ուսումնական հաստատությունների ցուցակադրման, հարուստության ու գործման և նմանատիպ այլ դեպքեր։ Փաստ համար 65 դպրոցական բարոյական ծրագրի արդյունքում շուրջ 380,000 աշակերտներ և 35,000 ուսուցիչ ստացել են և դրստանան երրակի ամեջար մուտքի ինանավորություն ուշագույքի հաստատություններ, թանգարան թատրոն համերգասրը։ Ներդրվել է 10 ածրագիրը, որի հիմա պիլոտային դարձով իրականացումը Երևանի դպրոցներում, որի շրջանակներում Երևանի պետական սիմֆոնիկ նվագախմբի երաժիշտները այցելում են Երևանի ավագ դպրոցներ և իրականացնում երաժշտական կրթություն։ Ծրագրի շրջանակներում դպրոցականներին տրամադրվում է շուրջ 13,000 անվճար կուրս։ Քո արվեստը դպրոցում ծրագրի շրջանակներում մրցույթի արդյունքում մշակութային շուրջ 50 գործիչներ հանրապետական բոլոր հաստատություններում ներկայացնում են իրենց արվեստը։ Ես ես կետը շատ կարևոր եմ համարում և օրինակ գրողներ, արվեստագետներ, կառավարության կողմից հայտարարված մրցույթին մասնակցել են, ծրագիր են ներկայացրել և ստացել են որոշակի ֆինանսավորում, որպեսզի գնան դպրոցներ և իրենց արվեստը ներկայացնեն երեխաներին։ Փաստ համար 66 գրահրական արճակման և հարակից ծրագրերի իրականացման արդյունքում Հայաստանի ամբողջ տարածքներում դրդարացում գրադարաններ աննախադեպ կերպով համալրվել է առավել քան 25,000 միավոր ժամանակակից և արժեքավոր գրադարանություն։ 2018 թվականին Երևանի գրախանութներում երրորդ հանրապետության պատմության ընթացքում ռեկորդային թվով գիրքեր վաճառվել։ Փաստ համար 68 2018 թվականին գրանցվել է 20,229 անհատ ձեռնարկատեր, որը 2017 թվականի համեմատ ավել է 5,492-ում։ 2018 թվականին գրանցվել է 6,137 սահմանափակ հավասարակության ընկերություն, որը 2017 թվականի համեմատ ավել է 1,694-ում։ Իսկ 2019 թվականի առաջին երկրորդ գրանցված անհատ ձեռնարկատերերի թիվը կազմել է 6,559, որը 2018 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ ավելի 1,475-ով, իսկ 2017 թվականի առաջին երկրորդի համեմատ ավելի 2,753-ով։ Փաստ համար 68 կառավարության պարտքի նվազեցման ծրագրի ներդրման արդյունքում 2018 թվականին նախ
կազմելով Իսուհի ամբողջովքի։ Փաստ համար 69 փոխվել է դեսպաններ նշանակելու մոտեցումը, վերջին մեկ տարվա ընթացքում դիմանագիտական համակարգում ոչ մի քաղաքական նշանակություն չի արվել և դեսպանների պաշտոնում նշանակվել են միայն պրոֆեսիոնալ դիվանագետներ, հիմնականում պահպանելով ռոտացիայի սկզբունքը։ Սա իհարկե չի նշանակում, որ տեսականորեն բացառվում են քաղաքական նշանակումները դեսպանների պաշտոնում, բայց դրանք միջազգայինորեն ընդունված շրջանակներից երբեք դուրս չեն գա։ Փաստ համար 70 համաշխարհային մամուլի ազատության ինդեքսը ԽՍՀՄ Հայաստանի 2018 թվականի արդյունքներով առաջընթաց է գրանցել 15 կետով, բարելավելով իր դիրքերը և հայտնվելով 61-րդ հորիզոնականում։ Մամուլը Հայաստանում ազատ է քան երբևէ։ Ըստ Freedom House միջազգային կազմակերպության համացանցի մասին 2018 թվականի զեկույցի Հայաստանը գրանցել է զգալի առաջընթաց մասամբ ազատ երկրի շարքից, անցում կատարելով ազատ երկրների շարքը։ 66 երկրների շարքում Հայաստանն այն 19-ն երկրներից է, որտեղ համացանցի ազատությունը գրանցել է նշանակալի առաջընթաց։ 2018 թվականի The Economist հանդեսի կողմից Հայաստանը ճանաչվել է տարվա երկիր։ Փաստ համար 71 2019 թվականի հոկտեմբերի 31-ին հրապարակված գործառնությամբ զբաղվելը 2019-ը վերապատրաստում և բարեփոխում է վարկանիշային զեկույցի տվյալներով Հայաստանը 120 երկրների շարքում արձանագրել է դիրքի առաջընթաց 6 կետով 47-րդ տեղից բարձրանալով 41-րդ տեղ։ Fitch Ratings միջազգային վարկանիշային գործակալությունը 2018 թվականի դեկտեմբերի 3-ին հրապարակած զեկույցում հաստատել է Հայաստանի երկարաժամկետ վարկանիշը B+ մակարդակում դրական անհատեսմամբ։ 2017-2018 թվականներին նույն վարկանիշը եղել է B+ մակարդակում կայուն մակարդակում, այսինքն մի մակարդակ Հայաստանի վարկանիշը բարձրացվել է։ Հայաստանը առաջընթաց է արձանագրել նաև մի շարք այլ միջազգային ինդեքսներում, այդ թվում 13 կետանոց առաջընթաց երջանկության ինդեքս։ Փաստ համար 72 Տելեֆոն գործելու որպես մեղադրյալ ներդրավելը երկրի պաշտպանատող փոխվարչապետ, պաշտպանության նախարար, գլխավոր շտաբի պետ, նախկին, բնապահպանության նախարար, դատական ակտերի հարմարդիր կատարման ծառայության պետ և այլ բարձրաստիճան պաշտպանություն։ Ընդ որում, նախկին փոխվարչապետին կարգավորելու նախաքաղաքական մարմնի միջնորդությունը դատարանը մերժում է։ Որպես մեղադրյալ ներդրավելը երկու գործող փոխնախարար, ՊՎՑ պետ և այլ գործող պաշտպանություն։ Ես այդ չեմ ասում գործերի որեն մեկի անվանության կանխավարկածը խաղկել, ուղղակի որպես վիճակագրական հաստ, աննախատել վիճակագրական հաստ։ Փաստ համար 73 Վերջին մեկ տարվա ընթացքում տեղի ունեցել դրական ինքնակառավարման մարմինների, այդ թվում Երևանի ավարտական ընտրություններ, աշխատարտային ընտրություններ, որոնք բոլորն էլ գնահատվել են ազատ արդար մրցակցային և Երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ ընտրվել է կին քաղաքապետ։ 2018 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունները առաջինն էին, որոնց արդյունքները չեն վիճարկվել դատական կառավարման։ Խորհրդարանական ընտրությունների կառուցարշավի վերջին օրը տեղի ունեցել Հայաստանի պատմության համար աննախադեպ իրադարձություն, խորհրդարանական ընտրությունների մասնակցող բոլոր ուժերի առաջին դեպքերի մասնակցության բանավեճ է կայացել հանրային հերոստատեսության ընդհանուր եթերում։ Ընտրական համակարգի նկատմամբ ժողովրդի վստահությունը վերականգնված է ներգրավելու լծակներից։ Փաստ համար 75 Կառավարության գործունեության արդյունքում Հայաստանի Հանրապետությունում օրենքի առաջ արտոնյալներ չկան։ Քաղաքացիների քաղաքական և քաղաքացիական իրավունքները պաշտպանված են և լիարժեք կիրառվել։ Հետևականորեն իրականացվել են դատական և գործադիր իշխանությունների տարածում և ապահովել է դատարանի անկախ գործունեությունը։ Կառավարությունն առաջարկվել է դատական համակարգի ամբողջական սկզբունքով բացառելով հրահանգավորման որևէ մեխանիզմի կամ դրսևորման գործը։ Փաստ համար 76 Հայաստանի Հանրապետությունում չկան կապ համակարգիաներ ու քաղաքական հանրացանցեր։ Փաստ համար 77 Ազգային ժողովի և նախագահական նստավայրի դռները բաց են հանրության առաջ։ Բաղրամյան 26-ին վերադարձվել է ՏՀ նախագահի նստավայրի դռները։
ծառացել նրա պարապային իհեցու պսվել ապոպոցուրից առաջընդրումած ուղենքի, որով նախատեսում է, որ պարավորության իստեր պետք է լինեն դրովանը։ Հաստ համար 79-ը սկսվել է նախարությունների թվի կրճատելու գործընթաց։ Կրճատվում է առաջին փոխարճապետի պաշտոնը, որը դեռ այդ կարճակի հիմնադրման պահին ընդդիմությունը համարում է հակասարմանը։ Հաստ համար 80 Հանրային ծառայությունների կառավարող հանձնաժողովում և տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովում ընդդիմությանն առաջարկվել է տեխնատուներ ներկայացնելու քվոտը։ Այս առաջարկը առաջիկա կստանա նաև օրենսդրական տեսքը։ Փաստ համար 85 2018 թվականին Հայաստան ժամանածների թիվը 15313-ով գերազանցել է մեկնածների թվին, ինչն առաջին անգամ է արձանագրվել վերջին 12 տարիների ընթացքում։ Եվրոստատի տվյալներով 2018 թվականին Եվրոպական միության երկրներից ապաստան հայցած Հայաստանի հանրապետությունների թիվն ավելի քան 3 անգամ նվազել է։ Նախորդ տարի ԵՄ-ի երկրներից ապաստան են խնդրել նախորդ 2017 թվականին անչերնելություն։ Նախորդ տարի ԵՄ-ը երկրներից ապաստան է հայցել Հայաստանի հանրապետության 2190 քաղաքացի, մինչդեռ 2017-ին այդ թիվը կազմել է 6805, այսինքն մի տարի ընթացքում 3 անգամ նվազել է թիվը։ Ներդաշնակային միտումները շարունակվում են։ Այս տարվա առաջին երկուսակում Հայաստան վերադարձած քաղաքացիների թիվը 2536-ով գերազանցում է մեկնասկելի թվով։ Եվ այստեղ ուզում եմ մի նրբության մասին են ասել, որ ֆրանսիայից բարի ես հրապարակեցի, շատ մտահոգություններ կա, որ այդ երկրների տոտալ ապօրինի միգրանտներ կան Եվրոպայում։ Ուրեմն այս տարվա առաջին հեռարձակում մոտավորապես 3000 այդպիսի միգրանտ հեռացել է Հայաստանի Հանրապետությունից։ Ընդ որում են ոչ մի, այդպես ասած, ռեպրեսիվ միջոցներ չեն ձեռնարկել, պարզապես օրենքով նախատեսված ինչ-ինչ միջոցներ են ձեռնարկել, հետաքրքրվել է և մարդկանց հետ խոսել։ Հիմա այն միակ իշխում է, որ դա փաստը բնդրել է, հիմա փաստը ուզում են վերադարձնել։ Շատ հաճելի է մեր փաստը։ Այս տարվա առաջին երկուսակում ամուսնությունների թիվը նախորդ տարվա ցուցանիշի գերազանցել է 5%-ով, ամուսնալուծությունները նվազել են 17%-ով։ Մենք ես ամեն ինչ ոչ մի քաղ չունենք, ես ամեն ինչ պետականի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ով երկրում ինքը իր կարգավիճակը և տրամադրությունը ունի։ Մենք պատկերն ենք, որ հավաքագրում ենք և ներկայացնում ենք ձեզ։ Մնացած ամեն քաղաքացիները այդ տարի լրատվություն են։ Հանրային ծառայությունները կարգավորող տնտեսական մենաշնորհները վերացված են։ 2018 թվականի վերջին շաքարված ներմուծող ամենախոշոր ընկերության տեսակարարքշիրը կազմել է 78%, նախկին 95%-ի փոխարեն, Վարան ներմուծող ամենախոշոր ընկերության տեսակարարքշիրը 38%, նախկին 58%-ի փոխարեն, Բենզին ներմուծող ամենախոշոր ընկերության տեսակարարքշիրը 29%, նախկին 43%-ի փոխարեն, իսկ դիզվարայինքի մասով 29%, նախկին 51%-ի փոխադրումը։ Ուշադրություն դարձրել 2018 թվականի մայիսից մինչև դեկտեմբեր արձանագրված ցուցանիշները, սրանք մեզ ներկայացնում են պարզապես ինչ-որ գործառներ, որոշել են, որ շաքարավազ ներդրել Հայաստանի Հանրապետություն, բենզին և այն, ինչ ուզեն ան ներդրել, բնականաբար մենք չենք որոշել, որ ուզեն ներդրել։ Փաստ համար 83 Լուծվել է քրեական հիմնարկների դերբերվածության խնդիրը։ 2019 թվականի ապրիլի 1-ին, ասենք կետերից ա, որ 5-6 կետը մի կետի մի սրբել են, մի հավորվեշ տեղավորվել է։ 2019 թվականի ապրիլի 1-ի դրությամբ քրեական հիմնարկներում պահվում է 2287 անձ, ինչը 1248-ով պակաս է 2018-ի նույն ժամանակահատվածից։ Տեղի ունեցել է լայնածավալ քրեական սկսել է գործել պատիժը կրելուց պայմանական բաղաժամկետ ազատել ինստիտուտը։ Պատիժի կրումից պայմանական բաղաժամկետ ազատվել է 276 անձ, այդ թվում 1 ծնող ազատազրկման դատապարտված անձ։
ծմա եւ առանձնապես ցաներ հանցագործության համար որոշակի զարգետով ազատազրկման դատապարտված անձանց պարճատև եւ երկարատև տեսակցությունը կընդնապատկվել է տարման 16 պարճատև եւ 2 երկարատև տեսակցության տրամադրման հնարավորություն է ստեղծվել ազգային ժողովի առաջին դերձում անցած քոլեգիական պակետով նախատեսվում է կառավարված անձանց բացի պարճատև տեսակցությունից տրամադրել նաև երկարատև տեսակցություն 2-ամսվա ընթացքում առնված ռեկորդը մինչև 3 տեղովոցը։ Մերձավոր ազգականների պարճատև տեսակցության հնարավորություն չունեցող դրավորության հարազատի հիմնության իրավի պատճառով այդ թվում օտարերկրյա դատարանների համար պարճատև տեսակցության փոխարեն հնարավորություն ընձեռել ամսվա ընթացքում 2 անգամ օգտվել մինչև 20 րոպե տեղովոցական տեսազանից։ Ներկայումս բոլոր քաղաքական հիմնարկներն ապահովված են տեսազանգի համար անհրաժեշտ տեխնիկական սարքավորումներով։ Որպես նախկին կառավարող կարող եմ ասել, որ այս միջոցառումները շատ կարևոր են հանցագործին ճիշտ իրականացնելու համար։ Փաստ 84 բացառումների պատմամշակութային հուշարձանների քանդումը նախորդ տարվա համեմատ 2018-ի համեմատ ավելի քան 121,000-ով ավել է թանգարան այցելած կարտացիների թիվը։ Փաստ 85 Այս 2018 թվականի Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է սպանության 35% դեմ, որը նվազագույն ցուցանիշն է 1980 թվականից ի վեր։ Ֆրանկոյի բնական բարձրացում է, պարզապես քաղաքացիները երկու հաստատել են սիրո եւ անհրաժեշտության մտնելով Եվ հիսում եմ, որ այդ մկնոր տրշանդանում է։ Պաստ համարությունվեց։ 2018 թվականի ապրիլից մինչև 2019 թվականի մարտ, ոչ մինչև մայիս մարտ, որտեղ այդ ցուցանիշները շատ արագ չի մոտենում։ Բանկային համակարգի ցուցանիշները արտաճել են դրական ճամբերով։ Ակտիվները 15.7%-ով 698 միլիարդ դրամով, արտադրությունները 17.4% կամ 646 միլիարդ դրամով, կապիտալը 7.43% կամ 53 միլիարդ դրամով, վարկերը 16% կամ 412 միլիարդ դրամով, ավանդները 11.8% կամ 292 միլիարդ դրամով, 2018 թվականին արժույթի միջազգային հիմնադրամը եւ համաշխարհային բանկը համատեղ իրականացրել են Հայաստանի ֆինանսական հատվածի դերակցման ծրագիր, որի արդյունքներով ԱՄՀ գործադիր խորհուրդը Հայաստանի ֆինանսական համակարգը գնահատել է պայում, իսկ բանկային վերահսկողության բազական հիմնարարական սկզբունքների համապատասխանությունը բարձր 97%։ Փաստ 87 Ազգային հիպոթեքային ընկերության և բնակարան երիտասարդների հիպոթեքային ծրագրերում իրականացված փոփոխությունների արդյունքում 2018 թվականի դրամադրված հիպոթեքային վարկերի ծավալը 20%-ով գերազանցել է նախորդ տարվա ցուցանիշը, իսկ միջին կշռված տոկոսադրույքները նվազել են 1.3%-ով, տատանվելով 10.5%-ի շուրջ։ Մաչերի բնակարան երիտասարդ ընտանիքին ծրագրով սուբսիդավորող հիպոթեքային վարկերը Երևանում և մարզերում հասանելի է 7.5 և 5.5%-ով մինչև 30 տարի ժամկետով։ Այս փոփոխությունների արդյունքում Մաչերի բնակարան երիտասարդ ընտանիքին ծրագրով տրամադրված վարկերի ծավալը 2019 թվականի հունվարին նախորդ տարվա նույն ամսվա նկատմամբ աճել 131%-ով, փետրվարին 145%-ով, մարտին 124%։ Անշարժ դուքի շուկայի աշխատության ավելացման հաշվին 2019 թվականի մարտի դրությամբ նախորդ տարվա մարտի համեմատ Երևանում անշարժ դուքի գրերն ավելացել են մինչև 10%-ից ավելի, Կենտրոնում 15%։ Փաստ համարություն Բնապահպանության նախարարության կողմից անտառահատումները նվազեցնելու նպատակով անտառամերձ համայնքներում մոտ 15,000 ընտանիքի անվճար բաժանվել է 102,000 խորանարդ մետր թափուկ, 1,800 խորանարդ մետր վառելապայ, 70 տոննա վառելիքային բրիկետ, էներգախնայող վառարաններ։ Սյունիքի և Տավուշի մարզերի անտառամերձ համայնքներում մրցութային կարգով ընտրված 100 տնային տնտեսություններին տրամադրվել է 1.5 միլիոն դրամ չափով դրամաշխում, ամենքին 1.5 միլիոն դրամ բիզնես սկսելու համար։ Միջազգային շարունակական համագործակցության շրջանակներում
2018 թվականի հունիսի 1-ից մինչև օրս հաստատվել է մոտ 20 միլիարդ դրամի 14 բնապահպանական դրամաշինության ծրագիր։ Ծրագրի շրջանակում մասնավորապես Սյունիքի մարզի Շիկաղ դեղի բոլոր կրերը ամբողջությամբ կապահում են արևան ջրային տափածուցիչներին։ Սյունիքի 16 համայնքի շուրջ 80 տնային տնտեսությունների կտրամադրվի մեկնարկային 500-800 հազար դրամ դրամաշինային նվիրատվություն ընտանեկան մեկնարկային բիզնես ծրագրի իրագործման համար։ Մեղրին կառուցվի ուղղատեսական շուկա և թարմ միջոցների մթարման կետ։ 25 միլիոն դոլար դրամաշինով կտրամադրվի Դիլիջան ազգային պարկի և Խոսրովի արտակ արգելոցի հարակից համայնքների տնտեսական զարգացման համար։ 1.5 միլիոն դոլար դրամաշինով կտրամադրվի Արտիկ քաղաքում ծրագրերի իրականացման համար։ Փաստաբանությունը ԵՄԵ-ի դաշնական համաձայնության փուլում է գտնվում Հայաստան Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կիրառման ճանապարհային քարտեզը, որը ներառում է արտադրության, տրանսպորտ, էներգետիկայի, շրջակա միջավայրի, սպառողների շահերի պաշտպանության, միգրացիա և այլ ոլորտի 2.5 միջոցառում։ ԵՄԵ կողմը գողնակության է հայտնել ճանապարհային քարտեզի նախագծի վերաբերյալ, որպես համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման համար լավ մեկնաբանություն կետ։ Հայաստան Եվրամիություն համագործակցության շրջանակներում Եվրամիությունը և Հայաստանը ստորագրել է 3 համաձայնագիր կրթության և արտադրության տնտեսական հարաբերությունների առնչվող ոլորտներում, որոնց ընդհանուր արժեքը կազմում է 34.5 միլիոն եվրո, երկու համաձայնագիր ժողովրդավարության համապատասխան և տարածքային զարգացման առնչվող ոլորտում, որոնց ընդհանուր արժեքը կազմում է 36 միլիոն եվրո, ևս 20 միլիոն եվրոյի ծրագրեր քննարկման փուլում են։ Փաստաբանի նշում Համաշխարհային բանկի խորհուրդը հաստատել է Հայաստանի Հանրապետության և Համաշխարհային բանկի միջև 2019-22 թվականների համագործակցության հաստատումը, որով 500 միլիոն ամն դոլար ծավալի տարբեր ոլորտներում համագործակցության շրջանակ է հաստատվել։ Արդյունքի միջազգային հիմնադրամի հետ համաձայնեցվել է դաշնական հաստատման ուղղությամբ ներգրավվել ստենդբայ ծրագիրը 250 միլիոն ԱՄՆ դոլար ծավալով։ Նշված ծրագրով ԱՄՆ աջակցի կառավարության համապարփակ տնտեսական ծրագրերի, որոնց նպատակն է ապահովել ավելի ինտենսիվ և առավել ներառական աճ, ֆիսկալ կարողության պահպանման և արտաքին խոցելիության գործոնների չեզոքացում։ Ֆիզիկական անձանց կողմից սպասվում է շատ կարևոր է պետական պարտադրությունների դրման ծավալը 2019 թվականի ապրիլ 27-ի դրության կազմել է 6.3 միլիարդ դրամ, նախորդ տարվանում ժամանակահատվածի համար աճելով 2.2 միլիարդ դրամով 0.5%։ Այս արդյունքը և քաղաքացիները, Հայաստանի սուբյեկտները գնում են կառավարության կողմից թողարկված պարտադրությունը։ Այս կետը ինչի՞ էսպես, ինչի՞ էսպես վարկերպեն, ցույց տալու համար, որ թե միջազգային, թե երկրային տնտեսական հանրությունը լիարժեք կերպով վստահում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը և անում է լավատեսական նախատեսումներ նրա գործունեության տնտեսական արդյունքների վերաբերյալ։ Փաստաբանի նշում է Հայաստանի Հանրապետության վարչապետի ավտոշարասումը կարգ է առնում լուսացույցի արգելող նշանակա բացառության հատուկ դեպքի։ Հատուկ դեպքերն են, որ ինչ որտեղից ուշանում են միջազգային բաները, սպասում դրանք դեպքերն են, ես հանգես և օբյեկտիվ պատճառներ ունեմ։ Եվ քաղաքացիներին զիջում է ճանապարհը հետիոտային անցումների վրա։ Հայաստանի Հանրապետության վարչապետը որպես վկան ներկայացրել է դատարան, ինչը անհրաժեշտ է։ Փաստաբանի 92 Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտում պատմության մեջ առաջին անգամ տեղի ունեցավ Հայաստանի և Արցախի Հանրապետության քաղաքների համատեղ լիստը, վերահաստատվեց, որ Արցախը որպես հակամարտության հիմնական օղ պետք է որոշի ձայն և ներգրավվածություն ունենա իրական և տեղական խաղաղության հիմնված համուսարացման գործընթացում։ Փաստաբանի 93 Կադրային բանկի ձևավորման արդյունքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ովքեր իրենց նախաձեռնությամբ ներկայացել են անկուսակցական անձի, նշանակում են փոխնախարար, վարչապետի խորհրդական, վարչապետի
նախագահի եւ փոխշապիկ վարչապետի օգնականներ, ջրային տնտեսության պետական կոմիտեի ղեկավար, սոցիալական ապահովության ծառայության հետ։ Սա այն դեպքում է, որ տեսակալություն է տվել, որ պատրաստվում է ուսումնա փոխդերակի, շարունակում է ներկայացված ինքնատեսակատարների ուսումնասիրում։ Փաստ համար 94 ծառայական ավտոմեքենաների թիվը կրճատվել է 2039-ով։ Այդ մեքենաները գտնվում են վաճառքի կազմակերպման գործընթացում։ Գործընթացը շարունակվում է։ Փաստ համար 95 պետական երկրորդների կոմիտեին 2018 թվականին ֆիզիկական անձի տարեկան եկամուտների հայտարարագիրը ներկայացրել 6323 կառուցի նախորդ տարվա 3021-ին ուսումից։ Հայտարարագիր ներկայացրածների թվում են երկիչներ Արամեն, Սարու, Մարտին ու Կոչան։ Ես ուզում եմ այս երկիչներին, որպես հրապարակային անձի կողքերը այսպես քայլ դառնալու շնորհակալություն հայտնել։ Փաստ համար 96 2018 թվականի մայիսից մինչև օրս բացահայտված կորուպցիոն բնույթի և հարկերը վճարելու զբոսափելու դեպքերով իրավասում արդիների կողմից հարուցվել 1486 քրեական գործ, որոնցով հանցագործության պետության պատճառած ընդհանուր վնասը կազմել է 89.3 միլիարդ դրամ, նշվածից արդեն վերականգնվել է 37 միլիարդ դրամը տարբեր խողովակներով, իսկ շուրջ 6.5 միլիարդ դրամի չափով անխարտային անշարժ և շարժական մուտքի արժույթի կամ արտաժույթի վրա դրված կարող։ 2018 թվականի ընթացքում իրավապահ մարմինների կողմից պետական շահերի պաշտպանության հարցադրումներով հայտնաբերվել է 1345 իրավախախտում, ինչը գրեթե 3 անգամ գերազանցում է 2015 թվականի արդյունքը։ Միևնույն ժամանակ կորուպցիոն բնույթի հանցագործությունների դեպքի արդյունքով կննված քրեական գործերի թիվը աճել է 692-ով կամ 128%։